Մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է հասարակական գործիչ Ազատ Ամարտիկ, արդեն այսպես եկան ներկայացնում Գրիգոր Գրիգորյան, բարև ձեզ պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ որ համաձայնեցիք գալ այսպիսի, թեպետ մի քանի օր առաջ էինք պայմանավորվել, որովհետև գիտեք որ Շիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը ձերբակալված է, կալանքի տակ է, դե մեզ այնպես են ընտելացել, որ թվում է թե սովորական բան է, մի օր մի 5 րոպե խոսեն ու փակվի գնա, ոչ սա քան որ պատահական երևույթ չի, սա ծրագրի մի մասն է, հետևաբար մենք հարկ ենք համարում ամեն օր խոսել այս թեմայի մասին, Աշոտ Մինասյանը փակի տակ է, Մինասյանը կալանքի վերջներուց մի քանի օր առաջ ասել էր, որ մեր Սիսական ջոկատը ոչ միայն այս ջոկատը պատրաստ է բարձրանալ սարեր, լեռներ, զինվորի կողքը կանել կամ զինվորն էլ վետ ուղարկել եւ այդտեղ կանել, ճիշտ է։ Բացի այդ, այստեղ եկել են ազատ ամարտիկներ, ասացին, որ այդ օրերին, երբ որ ջոկատներ են կազմվել, բոլորը ուղիղ կապի մեջ են եղել հենց իր հետ, ասելով որ պիտի ուղարկեք, ինչ պիտի անենք, այսինքն եթե ինչ-որ մոբիլիզացիա պիտի լիներ Սյունիքի պաշտպանության Սիսիանի կողմերում, այդ կողմերում, բնականաբար դա պիտի իրականացներ Աշոտ Մինասյանը։ Հիմա ակնհայտ է դառնում, որ հենց այնպես չէր նրա ձերբակալությունը, սա նույն շղթայի նույն մեջ է, ինչ որ եղավ մյուս տղաների հետ, միշտ տղաներն էլ հա գիտեք որ փակված են, թեպետ իր պարագայում շատ ավելի կոնկրետ եւ ռեալ էր այս մարդը 90-ականներից այդ ճանապարհներ ճիշտ նկատեց իմ հյուրերից մեկը իրան պատժում է նրա համար, որ ժամանակերը տով է իրան իրավունք տվել գնալ մի հատ էլ հայրենիք պաշտպանի լաչին ազատագրի, այսօր էլ մտածի որ ջոկատման պահելու մասին։ Ես ուզում եմ այս թեմայից խոսենք, հետո հասնենք ընտրություններին եւ այլն, խնդրեմ։ Շատ բարի։ Ну, ես այսպես ասեմ, հաշվի առնելով եմ, որ Սյունիքի փորձեցիք համեմատական անցկացնել Սյունիքի համայնքապետերի եւ Աշոտ Մինասյանի միջեւ, ես ձեզ ասեմ, ես մի քիչ չեմ կիսում ձեր կարծիքը, որտեղ Աշոտ Մինասյանն ինքը Արցախյան գոյամարտի սիմվոլներից մեկն է ու Չէ, պաշտպանության առումով այս տղաներն էլ էին հասկանում եմ, բայց եթե վերցնենք որպես վաստակ, հա, Աշոտ Մինասյանը ինքը իրանով արժեք է ազգի համար ու ես պետք է նաև ասեմ, որ ստեղ մի հատ ցուցիչային պահ կա էլի այս ամեն ինչում, որովհետև Աշոտ Մինասյանը ոչ միայն հրամանատար է եւ ազատամարտիկ, այլ նաև մտավորական է, նա մտավորական ազատամարտիկ ու այսինքն նա իր մեջ միավորում է այդ մտավորականության, որ մի քիչ մեր ժողովրդի մեջ sense բան կա, չէ, որ մտավորականը պետք է պատերազմ չգնա, պետք է ինչ-որ ակտիվ չլինի, իսկ Լեոնիդ Ազգազյանը, ինքը Վազգեն Սարգսյանը, հենց դա եմ ես ասում, որ ինքը այն վերջիններից է, ով իր մեջ այդ միավորում է 90-ականների հետ, որ առաջնագծում մտավորականներն էին ու ես նաև համարում եմ, որ իր հանդեպ կատարած այդ պիղծ հայրենադառն ու արդեն չգիտեմ ես ինչ որակավորում տամ Աշոտ Մինասյանի ես անձամբ եմ ճանաչում Աշոտ Մինասյանին ու պատիվ եմ ունեցել նաև այն պաշտպանական գծում կռվել, որում նաև իր երկու որդիներն էին առաջնագծում, մեր կողքի դիրքում իր զավակներն էին, իր եղբայրը մի հատ էլ տղաներին էլ է տանում, այդ ասեն ինչի են պատժում իրան, չէ՞, իր տղաները, իր եղբայրը, այսինքն բոլորը առաջնագծում են եղել եւ այդ մարդը իր ամբողջ կյանքով ապացուցել է, որ նա իրոք հայրենանվեր ինքին ամբողջ կյանքը դրել է հայրենիքին ծառայության համար եւ դա եւս մեկ անգամ ապացուցեց վերջին պատերազմի ժամանակ, բայց այստեղ մի հատ խնդիր կա։ Մեկ տարի առաջ նրան փորձեցին կալանավորել, բայց դատարանը մերժեց այդ միջնորդությունը կալանքի ըստ ամենայնի եւս մեկ վնգստացող դատավոր է ավելացել մեր այսպես կոչված դատական համակարգում կամ այն ինչ որ մնացել է, հա, դատական համակարգից ես արդեն չգիտեմ դա ոնց է կոչվում։ Դիտեք հիմա բոլորն են փաստորեն վնգստում, հա։ Բոլորը չէ, կան դատավորներ, որոնք հա, իրենք ընտրել են ծանր ճանապարհ, իրենք կտանքների են ենթարկվում, ճնշումների, բայց դուք ճիշտ եք ասում, մեծամասնությունը սկսել են վնգստալ, էլի, ու գիտեք, sense մի հատ բան կա, որ տեսեք ինչ արեցին իրան գեներալ Մանվել Գրիգորյանի հետ, հա։ Ես ամենևին էլ այն մարդկանց դասին չեմ այն կարծիքի չեմ, որ Մանվել Գրիգորյանը սուրբ մարդ էր, ոչ, բայց նա
հրամանատար էր։ Նա հրամանատար էր, որ միայն անունը լսելուց թշնամին վայնասունով փախնում էր, հա։ Գիտեք, սա մեթոդոլոգիայի պես ինչ որ մի բան է, փորձում են բոլոր այդ սիմվոլները փշրեն, ջարդեն, խայտառակեն, պախարակեն, չգիտեմ, վարքաբեկեն, որպեսզի երիտասարդ սերունդը տեսնի, ասի, ինչի ես դառնամ, ասենք հերոսներին սենց են վերաբերվում, հիշում եք սենց մի հատ ծիծաղալու նույնիսկ բան կար երեխային, իրական դեպք կա, որ երեխային հարցրել են, ասել են մեծանաս ինչ ես դառնալու, ասել էր զոհված ազատամարտիկ, այսինքն դա իրական դեպք է, այսինքն այդ երեխայի մոտ անենց է դա նստած եղել, որ զոհված որ երևի մեծերը խոսել են, իր մեջ շատ այդ ոգևորություն է եղել, էլի։ Հիմա սրանք ամեն ինչ անում են, որ մեր երիտասարդ սերունդը մեծանա անդեմ, ոնց ասել, սպառող, այսինքն ոչ թե մարդ, այլ սպառող, որ ինքը մտածի, որ կաֆեներում նստենք, թուրքը գա կփախնենք, կգնանք ուրիշ տեղ ապրենք, հա, այսինքն որ ջարդի այդ ոգին, որովհետև կռվողներին, պայքարողներին, ազատատենչ հոգի ունեցողներին, հայերին ոչնչացնում են, խայտառակում են, չգիտեմ, կալանավորում են, տանջամահ են անում, ոնց որ Մանվել Գրիգորյանի հետ փորձում էին անել, հա։ Բժիշկներ, այսինքն ամեն ինչ փորձում են պաղծել այս մարդիկ, հոգևորից սկսած, բանակ, հոգևորականություն, ամեն ինչ։ Ընդ որում այս կոնտեքստում պետք է նաև ասեմ, որ ամեն անգամ ես սա շեշտում եմ, մեր վանականների, մեր հոգևոր հովիվների լռությունը այն եզակի մարդիկ են միայն խոսում, այնինչ հիմա մեր ժողովուրդը հոգևոր հովիվների խոսքի կարիք ունի, նրանց միջամտության կարիք ունի, ինչի ով ասե որ պետքա չզբաղվեն քաղաքականությամբ կամ զինվոր լավ է պետք է զբաղվեն, չէ, հոգևորականները չզբաղվեն, զինվորականները չզբաղվեն, իղձ հայրենադավերը զբաղվեն, ես ուզում եմ դա հասկանալ։ Եթե հոգևորականները տենում են մեր հոգևոր հայրերը տենում են, որ պաղծվում է մեր հավատքը, մեր սուրբ հավատքը, մեր բոլոր սկզբունքները, ընտանեկան արժեքները, հայրենասիրությունը, դբրոցը ամենաառաջինը, ինչի են լուր։ Այդ այնց հարմար պոզիցիա ասել, մենք չենք զբաղվում։ Տեսեք, ինչ միայնակ թողեցին են պատմության ուսուցչին, որ կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրելուց հետո ինքը արցախցի վիրավոր իր հայրենիքը տալիս է պատմության ուսուցիչ, երևի պիտի ասեն բրավո, հա, մի հատ այսպեսի մարդ ա եղել, որ Արցախը տարավ, հա, հանձնեց, կապիտուլյացիոն փաստաթուղթը եւ բանը ինչա կլաուզնիկների այդ բառն եմ ուզում ասել, ծնողների բանով, ուսուցիչները այդ մարդուն սոցիալական դուք գործի բերումով դուք ամենաաղմկահարույց դեպքերն ա ձեր դիտակետում, տեսադաշտում հայտնվում։ Ուրեմն մարդիկ չէ, էակներ, ասենք Ստյոպա Սաֆարյաններ, Ստեփան Գրիգորյաններ, այդ մարդիկ այսօր հայտարարում են, որ մենք Թուրքիայի հետ առանց Ռուսաստանի պետք է շփվենք, Ռուսաստանը խանգարում է, Թուրքիան ալտերնատիվ է Ռուսաստանին։ Դուք հասկանում եք, եթե արդեն մենք հասել ենք դրան, ախր սրանք ուզում են, որ մենք, տեսեք, Աշոտ Մինասյանին են ձերբակալել, իրանք չեն կարող այս մարդուն ջարդեն, հասկանում եք, հա, ձերբակալել, տարեք, պահեք։ Ինչքան Մանվել Գրիգորյանին կարացած ջարդեք, այդքան իրան եք կարանալու։ Հարցը դրանում չի։ Ես ուղղակի համոզված եմ, որ Աշոտ Մինասյանը այդ մարդը այնքան մահի աչքերին նայ է իր կյանքում։ Մենք հիշում եմ բառացիորեն ոնց որ մենք որ դուրս էինք գալի այդ շրջափակումից, չէ, կներեք, մինչև դա էր, որ ասեցին ինքը դուրս է եկել շենքից, ով չեմ հիշում ով եկավ ասեց, ու իր Վիլիսը կանգնած, որով ինքը դիրքերով գնում, հենց դեմը, հա, բայրակտարը խփել է Վիլիսը ու կողքի շտապ օգնության մեքենան, ոչինչ, ինքը, այսինքն ստե վարկյանների հարց էր, որ ինքը մոտենում էր իր մեքենային, որ ընդ որում ներսի դավաճանները մի քիչ ժամանակային առումով շտապել էին, թե չէ ինքը պետք է նստեր այդ մեքենան, ու այդ մեքենան պետք է պայթեր, էլի։ Այդտենց դեպք էլ անդե տեղի ունեցել։ Դա ես ինքս գիտեմ, որովհետև դիրքերում այդ խոսակցությունը կար, որ հենց նոր երևի հոկտեմբերի 10-ներ, 12-ներ այդ ժամանակներն էր, առաջի բանը, երբ որ իբրև թե հրադադարը հիշում եք, որ հայտարարեցին, այդ օրներ, պամոյեմու այդ օրներ, եթե չեմ սխալվում։ Ինչևից է, ես պետք է ասեմ, որ նման ռեպրեսիաներով, սենց լաչար վայնասունով, սենց լաչարությունով ու բաներով իրանք ոչինչ չեն կարող անել։ Իրանք միգուցե իրանց խավի վրա, իրանց տեսակի վրա, ասենք կալանավորումը
շատ վատ անդրադառնար, սկսեն լացել, ինչ որ կանանց կանչել, ինչ որ բաներ անել, դա իրանց համար սովորական բան է, լացը բանը։ Բայց այս տեսակի Աշոտ Մինասյանի տեսակի, ասենք, Մանվել Գրիգորյանի ռազմիկ տեսակի վրա նրանք չեն կարող։ Դրա համար նրանք փորձում են ամեն տեսակի նենգություն, ստորություն, ինչ որ նեղություն պատճառելով, որ փորձեն ժողովրդին, սա ավելի շատ ես համարում եմ մեսեջ այն մարդկանց, որոնք պայքարում են դեռ, նրանք փորձում են այդ մարդկանց հասկացնեն, որ համակերպվեք, որ չկալանավորեն։ Հակառակ էֆեկտներ չէ ունենալ։ Սա պետք է հակառակ, եթե մեր ազգը մահացած չէ, սա պետք է միանշանակ հակառակ էֆեկտ ունենա, որովհետև Աշոտ Մինասյանի Չես կարող Աշոտ Մինասյանի բոլոր բանընկերներին, հա, ազատամարտիկներին ձերբակալել, որդիներին բոլորին, հարևաններին է կձերբակալել, չգիտեմ, այսինքն դու պետք է հարևանների կովերին է կձերբակալի, սաղին ինքը արյան գետերա սիրում, բաներ է սիրում։ Գյուղապետը իր ասեց կովերն են մեղավոր։ Ինչ անեն թուրքերը։ Կովերը գնացել են իրանց կողմը։ Հասկացեք, գյուղապետը համայնքապետը ասեց, կովերն են մեղավոր։ Չեմ հիշում, որ հարցազրույցի վաղ ինձ ասեցին ինքը ինչ որ վախեր ունի, թե ինչ այս ամբողջ խմբավորումը այսօր ինքը քայլող վախ է, այսինքն իրանք նույնիսկ կներեք զուգարան գնալուց իրանք վախենում են, իրանց մոտ իրանք այսօր չեն ապրում, իրանք գոյատևում են, իրանք փորձում են ցույց տալ, որ մենք թքած ունենք, մենք մեր ուզածը անում ենք, բայց ես ամենևին էլ այն մտքին չեմ, որ իրանք չեն մտածում իրենց ապագայի մասին։ Միգուցե իրենց խոսք են տվել, բոլորին ընդ որում խոսք են տվել, որ իրանք կլքեն երկիրը, բայց իրանք այնքան ուղեղի իրենց ծալքերը թույլ չի տալի իրանք հասկանան, որ իրանք բոլորով չեն կարող լքել։ Միգուցե իրենց պարագլխին ինչ որ մեկը ինչ որ գառանցիաների դեմ տանեն, ինչ որ իրենց պետք է եկած ինֆորմացիան վերցնեն, հետո միտը գտնեն Բերեզովսկու նման վաննայի մեջ խեղտած եւ այլն, միգուցե նման, բայց բոլորով չեն կարող փախնել, բոլորով չեն կարող փախնել, չի լինելու դա, ու նրանք մտածում են, լավ, մնացածին փախել, այս շիզոֆրենիկը գնաց օրինակի համար, հետը այն երկու հայրենադավերն է, այս մեկը դեսպան մնաց, այն մյուսը հետ չեկավ, ասենք մագուցը ամբողջ Միացյալ Նահանգների մշակույթը մեջը տեղավորվեց, մնաց ընդեղ եւ այլն, բա մենք ինչ ենք անելու։ Ախր ընդ մարդի իրանք տներ են քանդել, իրանք վատություններ են արել, իրանք շատ կարճ ժամանակահատվածում նրանք այնպիսի բաներ են արել, որ իրանք հասկանում են, որ դրա պատասխանը տալու ժամանակն է գալու։ Հասկանում եք, կարծում եք։ Ես ձեզ ասեմ, որ ինչքան նույնիսկ առնետները ունեն այդ զգացողությունը վտանգի։ Իրանք ես ձեզ կարող եմ ասել, շատերը մտածում են ինչպես կարող են զգում եք, որ այ առնետային վախի տենց վտանգի բան կա։ Օրինակ, չէ, նա այս ամբարտավանցինիկ, իրանց հաճույքներով, իրանց խնջույքներով, իրականության հետ աղերս չունեցող հայտարարություններով, ամբարտավան կեցվածքով։ Հիմա ձեզ ասեմ, հա, հիմա ձեզ ասեմ։ Արա, մեծ հիշում, ուզում հիշել իրանց դեմ։ Դուք հիմա ձեր դատողությունը հիմնված է այ վիզուալ էֆեկտի վրա։ Հիմա ես ձեզ ասեմ, երբ որ մեկը հանցանք է գործում, ինքը փորձում է իր հետի բոլոր ներկաներին հանցակից սարքել։ Այսինքն այսօր իրենց պարագլուխը իրենց ամեն ձև բրթում է առաջիկից։ Լկտիություն արեք մինչև վերջ, հանկարծ ցույց չտաք որ, այսինքն նրանք նույնիսկ վախենալով, նրանք իրենց թույլ են տալի շատ ցինիկ ելույթներ, որպեսզի հասկանում եք, երբ որ դու նման ձև ես քեզ սպանում, դա առաջին նշանն է, որ դու վախենում ես, որովհետև ուժեղ ու իր մեջ համոզված մարդը լաչառություն չի անում։ Ուժեղ եւ իր ուժի մեջ համոզված մարդը ինքը ավելի իր ուժը ուղղում է ստեղծելուն, արարելուն, այնինչ սրանց մոտ բացի դեստրուկտիվ, այսինքն փշրելուց։ Դուք մի հատ նայեք մեր պետական համակարգը ինչի է վերածվել։ Այն հռոմեական կայսերության են, որ փլատակներ են մնում, մեր մոտ այսպես փլատակներ են բոլոր համակարգերում, որ նայեք առողջապահ, գյուղատնտեսություն, որոշ ոլորտներ ընդհանրապես չկա։ Մեր բանակը նայեք, մեր բանակը, որ մեր պարծանքն էր, մեր բանակը մեր պարծանքն։ Դրա համար լացում էր, ասում է, ուզում եք մեզ կոտորեք, ինքը հասկացել է, որ բանակը արդեն ավիրված է, բանակ գոյություն չունի։ Դրա համար լացում է, ուզում եք մեզ կոտորեք։ Չէ։ Ցեղասպանություն եք ուզում անել։ Չէ, դա գիտեք, դա իր մի հատ դուք հյուր ունեք,
Ես չեմ սիրում իհարկե այդ փողոցային սլենգը օգտագործել իմ հարցազրույցներում, չեմ հիշում խոսքն եմ, որ ասում են գավառական այդ խորամանկությունա փորձում անել, հա, խեղճանա կամ ինչ որ։ Ես ասել եմ, Ո՞ւմ քեզ կոտորողինց ասել եմ նորից կրկնում եմ, այս խմբավորումը ձեռքի տված մեր թշնամիների հետ աշխատում է Ռուսաստանի Դաշնության զինված զորքերը տարածաշրջանից հանելու ուղղությամբ։ Որքան էլ ասեմ, որ ինքը ռսի եւ այլն, դա կամ անհեռատես մարդիկ են, կամ այդ մարդիկ քաղաքականության հետ ընդհանրապես ինչ որ շատ մակերեսային են պատկերացնում ամեն ինչ, ոչ ինֆորմացված են, կամ էլ պարզապես ուղղակի խոսում են ինչ-ինչ իրանց հայտնի նպատակները առաջ տանելու համար։ Սա ոնց որ մեր բանակը հոշոտելու։ Ինադում, դիտավորյալ, մեր բանակը սենց չէր հոշոտվի։ Եթե մեր զինվորին, մեր ռազմիկին թիկունքից չխփեին, դուք մի հատ հիշեք էլի, սկսած մեր սննդային պաշարներից, պատերազմից մի ամիս առաջ, հերթով ուղիղ եթերում ասում էր այս էակը։ Հասկանում եք, մի շարք բաներ են տեղի ունեցել, միայն անաչառ հետաքննությունը դա կպարզի, բայց այստեղ նա օրինակ կոնկրետ Աշոտ Մինասյանի, իդեմս Աշոտ Մինասյանի էլի վերադառնալով թեմային, պետք է ասեմ, որ նա վտանգ է նկատել։ Նա այդ վտանգը նրան նա հանգիստ կքնի, երբ որ Աշոտ Մինասյանը կամ կփորձի քնել ամենայն դեպս բանտախցումը լինի։ Նրան պետք է բոլորը բանտախցում ունեն, դուք եք որ լինեք բանտախցում։ Նրան պետք է դուք եք լինեք բանտախցում, բոլորը լինեն բանտախցում։ Իսկ ով չլինի բանտախցում, որ արյան Բայց 1 միլիոն մարդ ոչ չի կարողանա բանտախցել։ Նա դա հասկանում եմ, որքան է նա ռեալ չի, իրական չի։ Գիտեք, որքան է նա հոգեկան խանգարումներ ունենա եւ այլն, որոշակի լաչառություն եւ այլն։ Նա հասկանում է, որ նա չի կարող բոլոր ժողովրդին փակել։ Նա այսօր, ես ձեզ ասեմ, որ այդ խմբավորման մեջ շատ քիչ են թերևս այն մարդիկ, ով մտորելու ունակություն ունի, հա։ Այնտեղ հիմնականում մարդիկ են, ով մտածում է այն, գիտեք, ոնց են ափսենը մաքրեմ, նոր փախնեմ, ինչ կարելի է փախցնեմ, քանի եկել ենք, պետքա։ Դուք վստահ եք, որ եք այդ դիտակցություն ունեն, որ արդեն այնտեղ մարդիկ կան, որ նրանք հասկանում են դա, նրանք ամբողջով բոլորը հիմար չեն, բայց ես ձեզ ասեմ, որ նույնիսկ այդ մարդիկ, ես իմ խորին համոզմամբ նրանք շարժվում են օտար երրորդ ուժի ցուցումներով, որտեղ եթե դուք հետևեք դրամաբանությունը, ոնց էին իրանք պետությունը քանդում, դուք կտեսնեք, որ նրանք սկսել էին իրար հետ որևիցե մի աղերս չունեցող ոլորտներից ու տարբեր կետերից։ Դա վկայում է նրա մասին, որ նրանք նույնիսկ չէին հասկանում իրենք ինչ են անում, բայց իրենց ասում էին սա ու սա։ Բերեցին արդեն վերջում նրանք տեսան, որ այս ինչ լավ քանդեցինք։ Հասկանում եք, նրանք տենց էին, նրանք հիմա էլ նույն ձև, ես ձեզ ասեմ, որ Աշոտ Մինասյանի կալանքն է դա ընդհանրապես քմհաճույք չէր, որովհետև 1 տարի անցել է, կալանքը մերժվել է, սա խմորումների եւ քաղաքական պատկերի արդյունք է, նույնիսկ այն, ու ես ձեզ ասեմ, որ բոլոր այն ուսադիր ունեցողները, ով ուղղակի կամ անուղղակի մասնակցել է պետական դավաճանությանը, դավադրությանը ու մեր բանակը, մեր զինվորներին, մեր ռազմիկներին թշնամու դեմը նրանց թիկունքը բացելուն, նրանք պետք է հասկանան, որ նրանց հերթով նա գցելու է ժողովրդի որջի մեջ։ Նա բոլորին, ով իրան ծառայել է, հերթով, ընդ որում ամենավերջում ամենամոտիկներին էլ է գցելու, որովհետև դա նրա բնազդն է։ Դա նրա սրբություն, նրանք սրբություն չունեցող են, նրանք բոլորին կհանձնեն։ Տեղի է ունեցել 3 թիմ ընտրություններ, մի քանի տեղեր արդեն վաղուց հարաճողություններ արձանագրվել, թերևս ամենամեծ ապտակը այն էր, որ փակված վիճակում անգամ Արոշան Արոշանյանը կարողացավ հաղթել։ Դուք այն տեսակետը գրողներից եք, որ այսպես դեմոկրատական ինչ-որ բաներ է փորձում խաղալ կամ իրեն պարտադրվում է, բայց նաև տեսակետ կա, որ նա իր կյանքում ոչ մի բան չի զիջի, որ մնաց մի ձայն,
եւ դա այդպես չէ եւ մյուս տեսակետն այն է այս ընտրությունները գալիս են մեկ անգամ եւս հաստատում են այն որ նախորդ ընտրությունները խորհրդարանական ընտրություններում տեղի ունեցել մասսայական համատարած ընտրակեղծիքներ եւ դրա արդյունքում կամ հետևանքով է որ Նիկոլեն Գիմքայելը գնաց որտեղ մեր ժողովուրդը այդքան էլ ընկած չէր որ երկիրը հանձնած ցեղասպանության տարած մի ուժի որ ընդհանրապես նրանք ինչպես ֆաշիստական բանը ուժը մերժվեց, նրանք պիտի այդպես մերժվեին, այնպես որ հաստատվում է, որ կեղծիքներ են եղել, ես կիրակի օրը ևս ընտրություններ կայացան, հաջողություն է արձանագրել Մասիսկ քաղաքում, Աբովյան, Վանաձոր, Աբարան, Գեղարքունիքի մի շարք համայնքներում եւ այլն, հատկապես այն տեղերում է հաջողություն արձանագրվել, որտեղ ընդդիմությունը միասնական է գնաց, իսկ տարբեր տեխնացուներ չեն եղել, բայց ընդհանուր առմամբ, եթե իմի են բերում հաշվով, եթե այն տեղերում անգամ որտեղ որ քիչ թե շատ հաջողություն ունի Նիկոլը, անգամ այդ տեղերում, երբ որ ընդդիմության ձայները միացնում են, համատարած ինքը պարտվել է Այսքան ռեպրեսիաներ, բան կիրառելով, դուք գիտեք մեր Մասիսի շրջանում նախկին համայնքապետի նկատմամբ ինչ էր արում, ձերբակալություններ, բայց երկու կարևոր հանգամանք, որ ինքը շեշտեց, որ այո, ընդդիմադիր է, այո, նրանց տեխնացուն է եւ այո, բոլորի համայնքապետներն պատրաստվում է հաղթել։ Եվ այդպես էլ եղավ, ինքը հաղթեց, հիմա մի քանի տվյալներ, պարոն Գրիգորյան, ձեր թվայնությամբ փոխանցել հետևորդներին։ Հայ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է թիմ ընտրությունների արդյունքները։ Ըստ այդ ընտրություններին մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 42.48%-ը կամ 1.412.396 ընտրողից 472.528-ը Խոշոր համայնքներից Մասիսում երկու ուժերից հաղթել է Դավիթ Համբարձումյան դաշինքը ստանալով 506 ձայն, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել 241։ Կոտայքի մարզի Աբովյան համայնքում հաղթել է ԲՀԿ-ն, որի օգտին քվեարկել է 5231 ընտրող։ ՔՊ տեխնացուի օգտին քվեարկել է 4279 ընտրող, ՀՅԴ ստացել է 639 ձայն, իսկ հանրապետականը 1124 ձայն։ Հրազդանում գործող քաղաքապետ Սևակ Միքայելյանը ՔՊ-ական Սասուն Միքայելյանի որդին է, ստացել է ձայների մեծամասնությունը 13377 քվ։ Վանաձոր համայնքում առաջատարը Մամիկոն Ասլանյան դաշինքն է, որի օգտին քվեարկել է 3332 ընտրող, ՔՊ-ն Վանաձորում ստացել է 2251 ձայն։ Երրորդ Հայաստանի աշխատավորական սոցիալական կուսակցությունը, որ ստացել է 1524 ձայն։ Նոր Հաճը խոշորացած համայնքում հաղթել է Գագիկ Մաթևոսյան դաշինքը, նրա օգտին է քվեարկել 2929 մարդ, իսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին 1595։ Ապարանան խոշորացած համայնքում եւս ընդդիմադիր Կարեն Եղիազարյան կուսակցության դաշինքը ձայն է ստացել ընտրողների 66.69 ձայն, 7421 ձայն, Շիրակի մարզի Ախուրյան, Ամասիա, Աշոց խոշորացած համայնքներում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առաջատար է Գյումրիում շարունակում է այսպիսի պատկեր, այսինքն իմ ասածն է, խնդրեմ, ձեր կարծիքը այս ընտրությունների ինչն է հուշագրավ, որ Նիկոլը մոտավորապես ձեր ասած ոչով ինչ-որ մի պատասխան է գրել, այն նաև կխնդրեի սա դուք մեկնաբանեք, ինչ է ասում նա, շատ կարճ է համառատ է գրել, որքան էլ այո ակնհայտ է, որ մեր օրակարգի առաջնահերթությունները կապված են արտաքին մարտահրավերների հետ, այնուամենայնիվ պիտի արձանագրել, որ թիմ ընտրությունների այս որակը եւ քաղաքացին տեր է եւ որոշոր մեր վահեմի երազանքն է կատարածված։ Գիտեմ, դու քո ձեռքը լինես մի ձայն չէի թողի տա։ Գիտեմ եւ հասկանում եմ տեսակետը, թե ավելի լավ է ընտրությունների կեղծվեն, բայց անվտանգության ավելի բարձր մակարդակ ունենանք, անբարոյականության բան, այսինքն եթե ինքը կմնար եւ անվտանգ կլիներ, բայց ոչինչ, հանուն դեմոկրատիայի թող բան լիներ։ Բայց իմ համոզմունքը եղել է կա եւ կլինի, որ հենց ընտրությունների կեղծման երկարամյա պրակտիկան է քայքայրի 90-ականների սկզբին ձևավորվող պետական դիմակայության համակարգ եւ այլն եւ այլն։ Էլի տարավ չգիտեմ ուր։ Սա գալիս է ապացուցելու իմ նախկին թեզը, թեև կարող է հեռուստադիտողների համար շատերի համար այսօր մի քիչ այն ինչ որ ես ասում եմ մի քիչ տարօրինակ թվա կամ միգուցե իրանք լիովին չըմբռնեն, ինչ ես նկատի ունեմ,
Բայց ինչպես ես միշտ ձեր ակումբում մասնավորապես նշել եմ, որ ԿՊ-ն հանդիսանում է ՀՀԿ-ի եւ ՀՀՇ-ի արտամուսնական այլասերված սիրախաղի պտուղ եւ այն ինչ որ կատարվում է, ես դիտարկում եմ ոչ միայն իհարկե լավ է, որ ժողովուրդը սկսում է մերժել եւ այլն, բայց եւ ես այնուամենայնիվ պետք է ասեմ, որ իմ կարծիքով այն ինչ որ կատարվում է, դա մեթոդոլոգիայով խաղ է, որը լուծում է երկու խնդիր։ Առաջինը այն ինչ որ տեղի ունեցավ, թույլ տվեց նրան այլ նման ամբարտավան հայտարարություններ, դա մեսիջեր այսպես կոչված ուղղված արտաքին աշխարհին, որ տեսեք մենք ինք ժողովրդավար ենք, որ թույլ ենք տալի նույնիսկ տեսեք մեր մոտ ինչ մաքուր ընտրություններ են։ Բանտերը լցված են մարդիկ ժողովրդավար, ինչ կապիկություն, դա չի աշխատել, բայց ես համաձայն չեմ։ Ես հաշվի եմ, ես գիտեմ որ դուք համաձայն չեք, բայց ես ասում եմ, ասիկա դուք ուզում եք ասել արևմուտքին է ուզում հրամցնել, ասիկա ինչ հրամցնել, բոլորը բանտերում նստած են։ Դա չաշխատող բան է։ Եկեք ազնիվ ու շիտակ լինենք, ուրեմն արևմուտքը նկատում է այն, ինչ որ իրեն ձեռ է տալի, ինչ որ իրեն ձեռ չի տալի, նա չի նկատում։ Ուրեմն նա չի նկատի հազարավոր չի նկատի, իրան պետք է չէ, մի վարքյան, թողեք ես ասեմ, էլի։ Ուրեմն արևմուտքը միշտ շարժվում է այնպես, ինչպես իրեն է հարմար։ Նա չի նկատի ռեպրեսիաները, նա չի նկատի կապանքները, բայց նա կնկատի, որ ընտրությունները անցել են ազատ եւ արդար։ Ինչպես ասենք, տեսեք որ ՆԿՄ-ը արտակարգ եւ լիազոր դեսպան Բլին Թրեյսին այս տարվա մոտավորապես 1 ամիս, 1.5 ամիս առաջ իր խորը մտահոգություններ հայտնել, որ ժողովրդավարությունը Հայաստանում հետ է նահանջում։ Ես դա դիտում եմ այս ընտրությունների արդյունքները այդ համատեքստում եւ նաեւ այն համատեքստում, որ երկրում տեղի է ունենում արդեն իսկ դուք որ ասեցիք միգուցե իրենք վախենում են փորձում են փախնել, այո, երկրում փորձ է կատարվում սողացող իշխանափոխության, այնինչ տեսեք, երբ որ 2018-ին հանձնվեց իշխանությունը այս հայրենադավերին, բուրգի գլխից հանձնվեց։ Հիմա հակառակ process-ն է, ամենատակից է սկսում իշխանափոխությունը, որը իմ խորին համոզմամբ նաև կարող է հնարավորություն տալ հայրենադավերի խմբավորման որոշ անդամներին դա ժամանակ կշահի, որպեսզի թողի նրանք փորձեն ետնահանջի ճանապարհներ փնտրել, հա, ամեն մեկը փորձի, մեկը կգնա կհանձնվի կասի քաղաքական ապաստարան, մյուսը կլքի երկիր, իմիջիալոց ես ասեմ, որ պետք որ դեմոկրատիա խաղեր, ամենուր դուք ճիշտ նկատեցիք, պետք է հնարավորինս արագ Ռուսաստանին այստեղից ճանապարհել։ Իրենց նախորդ ուզիկը նկատեք, ուզենա չէ, դրա Նիկոլը չի պատրաստ, չէր գնա նրա ոչ որ ձայներ դուք զբաղվածության պատճառով շատ մանրունքներ միգուցե աչքաթող եք անում, բայց ես պետք է ասեմ, որ նախորդ ազգային ժողովի են հիշում եք, որ եկել էին բռնագրավել էին, սա որ պղծեցին ամբիոնային տրանսգենդերին, բերի եւ այլն, այդ ազգային ժողովի ԿՊ-ական մի շարք ներկայացուցիչներ այլևս երկրում չեն եւ հենց այդ համատեքստում նրանք իրենց սև գործը արեցին, ընդ որում կարկառում որոշները արդեն իրենց աշխատանքը մի երկու վախենալու մարդիկ կան Չէ, ես ասում եմ որոշները այն որ բանի ֆիլմի մեջ ասում է извините вы женщина или ուզում ես հասկանալ կինո թե տղամարդ ասես կային չէ դու Չէ, որոշները ես ինչի մասին եմ խոսում, նրանց մեջ կան նրանք, ով արդեն լքել է երկիր ու ես հավատացնում եմ, որ սրանցից եւս շատերը փորձում են ճանապարհներ ման գալ, որտեղ նրանք շատ լավ հասկանում են, որ իրենց բարագլուխը իրենց թողնելու է հոշոտման, որպես ժամանակ փորձի շահել, տա կամաց հոշոտեն, այդ իսկ համատեքստում ես դիտում եմ օրինակ տեսեք մեր իրական ընդդիմության, որը ամենայն դեպս իրեն ցույց էր տալի, որ իրական ընդդիմություն է, նրանց ամուլությունը եւ ոչ իրական այդ թողարկված ընդդիմության խորը ներգրավվածությունը թիմ ընտրություններում։ Իմիջիալը դրա մասին էլ եմ ուզում խոսել, ուժեր առաջ եկան մենք այստեղ գոնե ես մեր հարթակի մասին բոլորը վստահ են, որ որևէ մի շարժում, պայքար եւ այլն մենք ամեն կերպ փորձում ենք աջակցել, բայց հետո մեկ էլ հանկարծ ինչ որ մի ուժ հայտարարում է, չէ, նախ սկզբում շատ անհասկանալի է,
մարդիկ մտել են քաղաքական պայքարի մեջ, հրաժարականներ են պահանջում, թուղթ են անում, ես մենք քաղաքական պայքար չի, շատ ծիծաղելի է, շատ անուշ էր, ուզում եմ հասկանալ, որ շատ միամիտ էր այս ամեն ինչը, որից հետո մեկ էլ հանկարծ պարզվում է, երբ որ պահանջում են Նիկոլի եւ Արմեն Սարգսյանի հրաժարականը, ինչ որ մարդիկ դուրս են գալի, դա չեն էր թաքցնում եւ այնքան էլ բան են, հաջորդ 2 օր հետո գնում հանդիպում են Արմեն Սարգսյանի հետ։ Մի մարդու հետ, մարդիկ կարող է պաղպաղակ էին ուզում մի մարդու հետ, որը բանը զավեշտ էլ չի ինքը իր ոտքից գրում, շատ խելացի մարդ է։ Այս մարդը երկիրը հանձնում են տեղյակ չի, չգիտեմ, ինչա, կապիտուլյացիոն փաստաթուղթ է ստորագրում տեղյակ չի, պատերազմը դեմարկացիայից դելիմիտացիայից տեղյակ չի։ Ոչ մի բանից սահմանության ինքը պիտի պաշտպանի, որտեղ որ պետք է ինքը տերա, որտեղ որ պետք չի։ Այսպիսի խայտառակություն, ոնց որ այս թյուրիմացությունն է այս Արմեն Քոչեցյալը եւ այլն, այս խայտառակ այս ամեն ինչից հետո ինչ որ մի ուժի շարժման ներկայացուցիչ ղեկավար գնում այնտեղ եւ որ մեկ անգամ եւս լսի որ Արմեն Սարգսյանը Կարին Տոնյանը գնում հանդիպում որ Արմեն Սարգսյանը իրան ասի ես ոչ մի բանից բան եմ ես ոչ մի բանից տեղյակ չեմ ես եկել եմ ասեմ որ ին վրա հույս չտնեք ես տեղյակ չեմ ոչ գիտեմ ոչ ինձ այսպես ասած հուզում ա դա եւ այլն փաստորեն բան էլի անլրջության ասեմ ձեզ նա թյուրիմացություն չի ոչ անլուրջ է նրան որ բերեցին նշանակեցին նախագահ բայց իր այդ հանդիպող ինչ էր մտածում տեսեք գնաց մեկ անգամ եւս համոզվի նա վերին աստիճանի բարձր պատրաստվածության չեմ ուզում ասեմ գործական ինչ որ անպագորգոր չհնչի որտեվ ինքը շատ պատրաստված է սովորական գործակալի համար նա գիտին է ինչ է անում նա իր աշխատանքը գերազանց կատարում է երկիրը հանձնում են տերերը ուրախ են աստվածները երջանիկ են իրանց այսինքն պետք չէ իրան համարել որ ինքը միամիտ մարդ է ոչ մի բան չի ինքը հոյակի ինքը գրեթե միգուցե ինքը բոլորից ավելի շատ գիտի եւ բոլորից ավելի շատ է հասկանում թե ինչ է տեղի ունենում երկրում բայց այն որ դուք ասում եք այ գնացին տեսան ես հասկանում եմ որ ժամանակ առ ժամանակ ասում են ինքը այդպես դուք այդպես բանթերահավատորեն մի վերաբերեք դուք եք այդ կարծիքին Արմեն Սարգսյանը այնտեղ ինչ որ ուժ է ձևավորում օլիգարխներ կան որ իրեն աջակցում վերին աստիճանի պատրաստված հետ իրենք ինչ որ քաղաքականություն է բարում մարդուց հավաքարար աշխատել բայց կամ հավաքարար չէ այսպեսի մոբիլիզացիա ինչ որ բան ուժերի առաջ բերում այնպես ես ձեզ ասեմ հա ուրեմն ես ի սկզբանե գտնում եմ որ մի մարդ որը հրաժարվում է իր հայ լինելուց եւ առհասարակ ինչ որ իր ինքնության հետ խնդիրներ ունի չի կարող ղեկավարել մեր երկիրը երկրորդը դուք որ ասում եք ուժ է ձևավորում այո եւ ես չեմ զարմանա որ նա ուժ ձևավորի որովհետեւ նորից կրկնում եմ այդ մարդը պատահական մարդ չէ այդ մարդը վերին աստիճանի պատրաստված գիտակ ընդ որում աշխարհակաղակական process-ների գիտակ ներգրավված է այդ մարդու դեմ բացվում են դռներ այնտեղ որտեղ նույնիսկ մեր որոշ նախագահները նույնիսկ այդ մակարդակի չեն կարող մասնակցել որոշակի քննարկումների այդ մարդու դեմ այդ դռները բաց են ես զերծ կմնամ իր գնալու նպատակները մեկնաբանելուց ես պարզապես ես իմ կարծիքը ասեմ որ նման ցայլա մեթոդոլոգիա այսինքն ժամանակ առ ժամանակ հայտնի ինչ որ մի ուժ որ այսպես են ասում չէ ռուսները ասում են выпустить пар այսինքն այդ ցասումը որ ժողովրդից դուրս գնա որ չկուտակվի հա նման ձևով նրանք փորձում են պարակտել ժողովրդին կոտրել ժողովրդի մեջ հավատքը բայց պետք է նաև ասեմ որ մեր ժողովուրդը հայերը պետք է մեր հայրենակիցները պետք է հասկանան որ չհիասթափվեն որովհետև իրական ազգային ուժեր կան երկրում եւ կան նրանք ով կառաջնորդի այդ ազգային ուժերը պարզապես ժամանակ է պետք որովհետեւ գիտեք մեր իրականության մեջ շատ ցավալի մի պատկեր է նկատվում որ նրանք ով ազգային ուժ է նրանց մոտ միշտ կա ինչ որ ռեսուրսների պակաս բոլորը չեն որ ձեր նման այսպես տրամադրում են իրենց հարթակը խոսք ասելու կամ հասկանում եք մեծամասնությունը փորձում է իր ռեսուրսները եւ ԶԼՄ-ները նպատակային օգտագործել ի տարբերություն ձեզ որ ձեր մոտ ազատ դուք տրամադրում եք նույնիսկ ինչ ունեք ասելու տեսեք հրազդանում ԿՊ-ն է հաղթել Արմավիրում
որտեղ էր Ասեմ, Շիրակի ինչ որոշ ունեմ համայնքներում այն մարդկանց, որ գնացին եւ ձայն տվեցին ԿՊ-ին։ Ես այդ մարդկանց Նիկոլին։ ճիշտն ասած բան չունեմ ասելու, բայց ես այն մարդկանց ունեմ բան ասելու, ով ձայն չի տվել հայրենադավերին։ Ես ուզում եմ այդ մարդկանց ասել, որ հարգելի հայրենակիցներ, որ բոլոր համայնքներում է ԿՊ-ն կրվի, համարեք ԿՊ-ն հաղթած է, քան իրանք կառավարություն են։ Որ բոլոր համայնքներում է իրանք կրվել։ Ձեր հիմնական նպատակը այս հայրենադավերի կառավարությունն է, ռազմաքաղաքական վերնախավը։ Բոլոր համայնքներում համարեք դուք եք կրել։ Հիմնական չարը այնտեղ է։ Մտածեք եւ ձեր ուժերը եւ մոբիլիզացրեք, որպեսզի պայքարեք եւ աջակցեք ոչ թե այն ուժերին, որոնք դուրս են գալի ու կներեք նորից եմ պետք է ասեմ, դա իհարկե հազար անգամ ներողություն, վերցնում են միկրոֆոնը եւ մտավոր ձեռնաշարժությամբ են զբաղվում, այն ուժերին, որոնք իրենց բոլոր գոյությամբ, իրենց այն գործիչներին, որոնք ապացուցել են, որ իրանք պատրաստ են իրենց հայրենիքի համար զոհաբերել, թե իրենց կյանքը, թե իրենց բարեկեցությունը ու չեն վախենում կոմֆորտի զոնայից դուրս գալուց։ Այո։ Շնորհակալություն։ Իմ հյուրն էր հասարակական գործիչ Գրիգոր Գրիգորյանը, մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից մենք կլինենք նորից ուղիղ եթերում։